Լեզուն հերոստատեսության եթերում Լուրելի Ատվակա շարունակում է իր աշխատանքը բար երեկով։ Այսօր Կոտայքի մարզում ընթացավ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն։ Ժամը 20:00-ի դրությամբ Հրազդանի 27 ընտրատեղամասերը փակեցին իրենց դռները ընտրողների առջև։ Հրազդանի տարածաշրջանի 43,989 ընտրողներից ընտրությանը 18:00-ի դրությամբ մասնակցել են 15,020 մարդ, որը կազմում է ընտրողների ընդհանուր թվի 34.14%-ը։ Այսօր մենք ունեցանք Ահազանգեր թիվ 25-ի 1 կոճոր և թիվ 25-ի 16 ջրառատ ընտրատեղամասերից։ Անձամբ գտնվելով այնտեղ փորձեցինք պարզել իրավիճակը։ 25-1 տեղամասային ընտրական անժովի նախագահ Նորիկ Բարեղմյան։ Ընդրությունը առայժմ առոզմանից գնում է նորմալ, կա թեթևակի դեպքեր, հիմնական մասը կազմում է տարիքով մարդկանց, չեն տեսնում, չեն կարում կարդան, թողի երեխայի հարց երկարից են գրանցում են, օրինական գնում են, էդ է հիմնական, կա մի որոշ ժամանակ տիկ ժամը պատահում, ճիշտ է, շատ են գալիս, դուրը փակում են, 15-ից ավել մարդ չեն թողում, նորմալ ընթանում, առայժմ թեթևակի վրիպումները կլնեն, այս նորմալ ընթանում։ 25-16 ընտրատեղամասի նախագահ Կամո Վարդանյան։ Գյուղական վայրերը ճիշտ է, քաղաքի թաղամաս է, բայց հիմնական գյուղի բնույթ են կրում 6 թաղամասերը մեր։ Այդ թաղամասերում ընտրությունը ուրիշ ձևով է գնում, ինչ համար մեծ էր գործից եկած հոգնած մարդիկ, տարբեր տարիքի և տարբեր գիտակության տեր մարդիկ, գալիս են ստեղ հանձնար ժողովը արել և անում է ամեն ինչ, որպեսզի բնականոն հունով գնա ընտրությունները։ Ընտրությունները դժվար են, որովհետև ուրիշ ձևա գնում էլ, այսինքն ոնց որ ասած մեր տունը մի քիչ տնավարի բանը կա և չես կարող ասել հասարակությանը, որ չէ, այսպես չի, տարես մարդ է գալիս, կոնկրետ ինձ վրա ահագին նեղացած մարդիկ թողին դուրս եկան։ Ի՞նչն է պատճառը։ Պատճառը չի կարողանում ստորագրել, պետք է մեկը իրան օգնի, այդ մոմենտին մեկի տեղ մյուս տեղ մոտիկանում, դառնում են 3, մենք հետ ենք բերում, այստեղ մոտարապես 20-25 մարդ արդեն գրանցված է, որոնք որ օգնում են, օրենքով թույլ է տալիս, որ օգնել։ Հանձնաժողովի անդամը իրավունք չունի, վստահված անձ իրավունք չունի, դիտորդ իրավունք չունի։ Որը մնում է այն, ով որ եկել անտրելու, մենք չենք կարող դրսից մարդ բերել։ Դրա համար ով որ եկել անտրելու, նրան խնդրում ենք, որ ուրեմն օգնի, էդ է։ Որքան ընտրող է մասնակցել ընտրությանը 20:00-ի դրությամբ, ծանոթացեք մեր հետագա թողարկումների ընթացքում։